Chairs, Magnus, good morning to everybody. It's really a pleasure to be with you today. Σαν θα τέλεια είστε, Λινέλ, ναι, Καλινέλ. Σαν Ροχτσουνέλ, να ευπαρόν Αρμεν Γρηγοριανή, να είστε καρέβορ Χαντιπμάνα, Αρεβιλάν Γκόρτσεν και Ρουτσιάν, τα Ασταρακούτσιάν Φορουμίν. Ας τάρι με εκτώνουμε 15 γαμιάκα, Αρεβιλάν Γκόρτσεν και Ρουτσιάν. Αν θα σαπάτ, μας να ξέλεμ, μη Միջոցառմանը, որտեղ ասացին, որ Արևելյան գործընկերությունն այլևս կարևոր չէ, վերաբերելի չէ, բայց չեմ կարծում, որ այդպես է, կարծում եմ Արևելյան գործընկերությունը լավ արդյունքներ է տրամադրել, շարունակում է հաջողությամբ պսակվել, երկրները ավելի մոտ է բերել Եվրոպային, շատ երկրներին, այդ թվում նաև Հայաստանը, նաև երեք երկրներ դրել է ընդլայնման ճանապարհին, ինչը նույնպես կարծում եմ հաջողություն է, բայց կարծում եմ ամենակարևոր հաջողությունը այն է, որ այս երկրները աշխատել են միասին, կաբեր հարցերի շուրջ, այդ թվում նաև բարեփոխումների հետ կապված փորձի փոխանակման շուրջ են համագործակցել նաև դիմակայության հետ կապված օրակարգը նույնպես շատ կարևոր էր շատ կրիտիկական պահին, անմիջապես COVID-ի պանդեմիայից հետո։ Շարունակելու է աշխատել և մակարդ միջև կոնտակտների վրա այդ բում նաև այս հանդիպումները, նաև այդ պանելը, սկանել են կնարկումը, այս ամենի այս հաջողության տարր են կազմում։ Եվս մի տար, որ կարծում եմ, որ մասին նշվեց նախարարական վերջին հանդիպանը Բրուսելում, կոնեկտիվությունը Հայաստանի հետ ակտիվացված խաղաղության խաչմերի գնահատականությամբ պետք է այդ դրական արևելյան գործընկերության մեջ պահպանենք երրորդ տարր արևելյան գործընկերության։ Հետեսական և ներդրումային ծրագիրն է, էլի մի շարք շատ կոնկրետ ծրագրերով, Հայաստանի պարագայում մասնավորապես ես կարծում եմ, որ մենք իրագործելու ենք հետեսական և ներդրումային ողջ ծրագիրը, և ես ուրախ կլինեմ, եթե հարցեր կան, ավելի շատ մանրամասները դրա ներկայացնեք, սա արդեն կոնկրետ օգուտներ տալիս է քաղաքացիներին։ Սևցով և կենտրոնական այս հետարածար շրջանի այս հնարավորությունը, համագործակցությունը զարգացնելու լրացիչ հնարավորություն կա։ Հայաստանի դեպքում սա օգտակար հարթակում էր հարաբերությունների սերտասման համար, Հայաստանը կարևոր գործընկեր է եղել, և ես ցանկանում եմ բոլոր ներգրաված անձանց, ովքեր վերջին տարիներին մասնակցել են ողջ ունել, համապարփակ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը համագործակցության կոնտեքստում բավարար է եղել։ Մենք այս առումով շատ են կարևորում տվյալ հարթակը, քաղաքացիական հասարակությունը մեր ունեցած աշխատանքը քաղաքացիական հասարակության հետ, աշխատելու բարեփոխումների գործընթացում, աշխատելու և հարաբերվելու այլ երկրներում ձեր գործընկերների հետ, և բարեփոխումներ խթանելու մեջ պետք են բարեփոխումներ, պետք են փոփոխություններ, շաբաթ մասնակցում էր ժողովրդավարության ֆորումին, որը շատ հաջողված էր որպես միջոցառում, վարչապետ Փաշինյանն ասաց, որ ժողովրդավարությունը կապված է բարեփոխումների հետ, և մենք էլ ենք մասնակցում այս գործընթացին, այնքանով օրակարգի հետ կապված Արևելյան գործընկերության հովանոցի ներքո, ինչպես նաև երկկողմանի օրեն Հայաստանի հետ, մենք հիմա նոր գործընկերության
բնակարգի վրա ենք աշխատում, աշխատում ենք հիմնականության և աչի ծրագրի ուղղությամբ, որը հայտարարվեց Բրյուսելում ապրիլի 5-ին։ Մենք շարունակենք աշխատել միասին բոլոր շարժիչ կողմերի հետ այստեղ Հայաստանում, որպեսզի աջակցենք ձեր բարեփոխումներին, աջակցենք Հայաստանի դիմակայունությանը, աջակցենք Հայաստանի անկախությանը և ինքնիշխանությանը, և այստեղ մենք շատ բան կարող ենք ասել կոնկրետ մանրամասների վերաբերյալ, միայն ընդգծեմ մի կարևոր բան. Դիմակայուն Սյունիք ծրագրի շրջանակում, և այն ծրագրերի, որոնք աջակցում են Հայաստանի տնտեսական զարգացմանը, 25 թվականին արևելյան գործընկերություն կախարդման ժողով են նախատեսված, ակնկալում ենք ձեր մասնակցությունը, հասնելու այն կոնկրետ արդյունքներին, որոնք շահեկան կլինեն երկրների համար, Հայաստանին, մեր պարագայում և ամբողջ տարածաշրջանին։ Ես կարծում եմ ձեր մասնակցությունը, հատկապես Հայաստանի մասնակցությունը տարածաշրջանային կապակցվածության ծրագրերին շատ կարևոր տար է այս ամենի հաջողության համար։ Մենք լավիս ենք, որ միասին աշխատենք, այսօրվա միջոցառումը նշանակալից միջոցառում է, շնորհակալ եմ Էդգարին և թիմին այն կազմակերպելու համար, և իհարկե մենք աշխատում ենք ոչ միայն կոնֆերանսների շրջանակում, մենք ամենօր ենք աշխատում, որպեսզի արդյունքներ ստանանք հանուն քաղաքացիների և հանուն Հայաստանի տնտեսվարողների։ Շատ շնորհակալություն։